իր նախարարը, այդ արդարացան նախարարության փոխնախարարները խոսում են նրա մասին, որ սահմանադրության նախաբանը պիտի փոխվի, իսկ նախաբանը իրենից որևէ իրավական դրույթ չի ենթադրում, դա մեր համազգային նպատակների եւ պետության առաջ դրած նպատակների ու խնդիրների լուծման վերաբերյալ շարադրանք է։ Հետևաբար ասել, որ գիտեք ինչ մինչև էտել էր ուզում անել, դա ուղղակի կեղծիք է, որովհետեւ կարելի է բացել այն սահմանադրության եւ այն սահմանադրական փոփոխությունները, որը ինքը քարոզում էր COVID-ից առաջ եւ COVID-ի ընթացքում, եւ այն ինչի մասին հիմա խոսում են իրենք շատ բաց։ Ալիևին մի կողմ թողեք, հիմա Նիկոլի արդարացան նախարարը ինչ է ասում է, որ հռչակագրի հղումը պիտի հանվի, նախաբանի վերաբերյալ քննարկումներ կան եւ իրենք խոսում են ընդհանրապես նոր սահմանադրության մասին, ինչը դրանից առաջ 44 օրյա պատերազմից առաջ չի եղել եւ պետք չի մանիպուլել։ Իր նախարարը, այդ արդարացան նախարարության փոխնախարարները խոսում են նրա մասին, որ սահմանադրության նախաբանը պիտի փոխվի, իսկ նախաբանը իրենից որևէ իրավական դրույթ չի ենթադրում, դա մեր համազգային նպատակների եւ պետության առաջ դրած նպատակների ու խնդիրների լուծման վերաբերյալ շարադրանք է։ Հետևաբար ասել, որ գիտեք ինչ մինչև էտել էր ուզում անել, դա ուղղակի կեղծիք է, որովհետեւ կարելի է բացել այն սահմանադրության եւ այն սահմանադրական փոփոխությունները, որը ինքը քարոզում էր COVID-ից առաջ եւ COVID-ի ընթացքում, եւ այն ինչի մասին հիմա խոսում են իրենք շատ բաց։ Ալիևին մի կողմ թողեք, հիմա Նիկոլի արդարացան նախարարը ինչ է ասում է, որ հռչակագրի հղումը պիտի հանվի, նախաբանի վերաբերյալ քննարկումներ կան եւ իրենք խոսում են ընդհանրապես նոր սահմանադրության մասին, ինչը դրանից առաջ 44 օրյա պատերազմից առաջ չի եղել եւ պետք չի մանիպուլել։